Օտայն Տագնա։ Տագնապե, բայց պետք չէ վախենալ։ Երևանում ոմայի դարպասներից ներս ավելի քան 100 մարդ սովորում է կռվել մինչև վերջ ու ողջ մնալ։ Սովորում ենք ոնց մնանք։ Ողջ, ոնց պաշտպանենք մեր հայրենիքը առանց զոհերի ու առանց վիրավորների։ Ոմա, այսինքն ողջ մնալու արվեստ, սա լեռնահրաձգային գումարտակ է, ունի կուրսանտներ ու կամավորներ, որ ռազմադաշտ մեկնելուց առաջ անցնում են ֆիզիկական պատրաստություն, սովորում ալպինիզմ, առաջին բուժօգնություն ցույց տալ։ Հրաչը հանդիսավար է, հենց պատերազմը սկսելու օրը գործը թողել, կամավորագրվել է, որ ճակատ մեկնի, բայց քանի որ ծառայությունը բանակի նվագախմբում է անցել, ասել են, որ իր կարիքը դեռ չկա, երբ պետք լինի, կկանչեն։ Տեղս չէի գտնում, քանի որ ես ինքս հայ զավակ եմ, ունեմ 3 տղա, փորձում եի ամեն կերպ, որ ինչ-որ մի բանով օգտակար լինեմ իմ ազգին, իմ երկրին, նկատեցի ոմայում ինչպես են պատրաստում, փորձեցի միանալ տղաներին։ Հանդիսավարը խոսափողը ձեռքից վայր դրել, զենքն է վերցրել, բայց մինչև իրական թշնամուն տեսնելը պիտի իմանա նաև բժշկական մի քանի մանրուք վիրավոր ընկերներին օգնելու համար։ Թույլ վրայից վիրակապել, արագ տարհանել։ Պատերազմի դաշտում էքստրեմալ բժշկության հնարքներ սովորեցնելը Լինդայի գործն է։ Հիմա, եթե ես հարցազրույցը բժիշկները նայան ինձ կախեն։ Ինչպես արյունահոսությունը հողով դադարեցնել, մարտի դաշտում վիրավոր ընկերոջ աղիները լվանալ ու որովայնի վրա տեղադրել, գուցե բժիշկներին դուր չգան այս հնարքները, բայց հիշեցնում է, պատերազմը էլիտար բժշկական կենտրոնում չէ։ Դուք տեսակ արդեն գործնականում աղբի տոպրակներով կամ շշերով, ծառիճուղերով այդպիսի բաները սովորաբար քաղաքացիական բուժօգնության մեջ չեն կիրառվում, որտեվ դա մի քիչ մաքրության, ստերիլության հարց է։ Շիշ, կտոր, փայտ, քար, իրեր, որոնք առաջին հայացքից կարող են անպետք թվալ, կարելի էր մարտի դաշտում դառնում են բժշկական կարևոր գործիքներ։ Սա փաստորեն ծառով է, հա, ֆիքսել երկուսն իրար հետ ավել աստեղ լավ է։ Ծնկի մասը բաց են թողել, ճիշտ է, այսինքն օգտագործել են ձեռքի տակ եղած միջոցները։ Տղաներից հետ չեն մնում աղջիկները, էպոսն են հիշում, արյուծն արյուծ է, լինի էկ թե որց, կգնա ռազմաճակատ, եթե վստահ լինեն, որ իրենց չեն ասի։ Չես օգնում, գոնե մի խանգարի։ Արտակադիր, քեզ ունի։ Մեկ։ Ոմայի նախորդ խումբը արդեն մարտի դաշտում է համոզվում, ինչքան կարևոր է ողջ մնալու արվեստը։ Փայլուն են կատարում իրենց մարտական առաջադրանքները այնքան, որ ահաբեկված թշնամին ոմայի սաներին վախից ահաբեկիչներ է անվանում։ Դա խոսում է իրենց հերթական վախի ու տագնապի զգացողությունից, որ եկեղեցի ծննդատուն հրթիռակոծած տականքները մեզ ահապեկիչ են համարում։ Լիլիթ Խալաթյան, Աշոտ Մնոյան, Նորայ Շարբաթյան, Թայլուր։